ընդամենը 1 օր, հոկտեմբերի 16-ին, երեկոյան ժամը 7:30-ին, Գլենդելի Ալեքս Համերգասրահում, հայ երգը կհնչի աշխարհը սփյուր հայերի սրտերը գերած Սասնա երգի կատարմամբ։ Կենդանի համերգ ներկայացում մասնակցությամբ Մարաթու հայտնի ազգագրական համույթի մենակատար Երվանդ Թրոսյանի, Ռուբեն Սասունցու և Գոհար Հովանիսյանի։ Էրգրի Սկանջ, շատ սպասված համերգ ներկայացում։ Հովանավորներ, Հոլիվուդ Ֆոտո և Վիդեո Պրոդակշն, Չիմայան Հաշվապահական Կենտրոն, Ռոդնի Սաուտո Սերվիս, KG Իրավաբանական Կենտրոն, Ատամնաբույժ Վարդան Տեր-Պողոսյան, Գլխավոր Հովանավոր, The Great Caesar Banquet Hall.